Պատրաստելու ենք ֆրանսիական խոհանոցի ամենահայտնի թխվածքներից մեկը՝ տարտ տատեն, որը թարգմանաբար նշանակում է շուրտված տարտ, խմորեղեն։ Պատրաստելու ենք նորից ամենահայտնի տարբերակով՝ խնձորով, թեև ֆրանսիացիները պատրաստում են տանձով արտակարգ համեղ տարտ տատեն, տանձով, թեղծով, սալորով, անգամ սոխով։ Ինչ է մեզ հարկավոր? Խմորի համար մեզ հարկավոր է ալյուր, անպայման պետք է մաղենք, այստեղ 1.5 բաժակ է, կտեսնենք թե որքան պետք կլինի, մի պտղունց աղ, կարակ, այստեղ ինձ մոտ 200 գրամ անոստուփ է, որի 50 գրամը ես թողնում եմ կարամելի համար, իսկ 150 գրամը խմորի մեջ կլցնեմ, շատ սառը վիճակում պետք է լինի ձեր կարակը։ Մեկ ձու, մեկ հավկիտ, եթե կարիք լինի, մի փոքր էլ սառը ջուր պետք է ավելացնենք, կարող եք հավկիտի փոխարեն միայն դեղնուցը վերցնել, պետք կլինի նաև վանիլի էքստրակտ, իսկ ահա միջուկի համար մեզ պետք է լինելու խնձոր, այստեղ ինձ մոտ խոշոր կանաչ խնձորներ են, կարող եք վերցնել կարմիր, տարբեր տեսակի խնձորներ, բայց վերցրեք պինդ, այսինքն ոչ շատ փխրուն խնձոր։ Խնձորից բացի մեզ պետք է լինելու պատրաստել կարամել, կարամելի համար մեզ պետք է մոտավորապես 1 բաժակ շաքարավազ, այս շաքարավազից 1 կթալը մենք խմորին կավելացնենք, պետք է լինելու, եթե ցանկանում եք, պարտադիր չէ, կոնյակ կամ ինձ մոտ էստեղ խնձորի օղի է, կալվադոս է, բայց նորից եմ կրկնում, դա զուտ համի համար է, պարտադիր չէ, ինչպես նաև, ինչպես արդեն նշեցի, 50 գրամի չափ կարակ, նաև համեմունքներ, համեմունքներից կարող եք վերցնել դարչին, ինչպես այսպես փայտիկով, այնպես էլ աղացած կարող եք վերցնել, կարող եք վերցնել մեխակ, կարող եք վերցնել անիսի, ուրեմն աստղիկներ, կարող եք սրանցից որևէ մեկն էլ չվերցնել, իրենք իրենցով էլ շատ համեղ են խնձորները առանց որևէ այլ բույրերի։ Սկզբում վերցնենք 1 բաժակ ալյուրը, եթե կարիք լինի ևս կես բաժակ ենք ավելացնենք, եթե դուք ունեք պրոցեսոր, ֆուդ պրոցեսոր, կարող եք խմորը միանգամից ֆուդ պրոցեսորի մեջ պատրաստել։ Ավելացնում ենք ալյուրին մեր կարակը, 150 գրամ, կարող եք կարակը մանր կտրատել, կարող եք մեծ խոշոր անցքերով քերիչով քերել, ես հատուկ այսպիսի դանակ ունեմ այս խմորների համար եմ օգտագործում, միանգամից աղնել ավելացնենք, հիշեցնեմ մեզ պետք է ընդամենը պտղուց և այսպես մեկ խոշոր ճաշի կթալել շաքարավազ։ Սկզբում տրորում ենք դանակով, այնուհետև ձեռքով կանենք, պետք է ամբողջությամբ փշուների վերածվի, հանենք մատանիները, կարակն ամբողջությամբ կտրապեցի, հիմա մնում է ձեռքով փշուրների վերածել։ Ես սովորաբար, երբ պատրաստում եմ այս տարտի խմորը, մի անգամից մի քանի բաժին եմ պատրաստում և մնացածը պահում եմ սառցախցիկում, որպիսի հարմար պահի, երբ պետք է արագ ինչ-որ խմորեղեն սարքել, ունենան ձեռքիս տակ, սա շատ հարմար է, ինչպես գալետների, այնպես էլ ցանկացած տարտալետկաների, այլ տեսակի միջուկով տարտերի և այլնի համար։ Ահա, տեսեք ինչ լավ փրփուր ստացվեց, հիմա ավելացնում ենք 1 ձու և մոտակայքում ունենում ենք նաև մի բաժակ սառը, շատ սառը ջուր, եթե հանկարծ չհերիքի ձվի տված հեղուկը, խմոր չդառնա, կօգտագործենք արդեն ջուրը։ Ահա, առանց ջրի էլ մի անգամից խմորը ստացվեց, տեսեք ինչքան լավ հարմար խմոր եղավ, գունդ ենք անում և դնում ենք այս գունդը սառցարան, մոտավորապես 15 րոպեով կամ 1 ժամով կարող եք դնել սառնարան, կամ եթե այսօր չեք պատրաստելու, նույն օրը չեք պատրաստելու ձեր խմորեղենը, կարող եք 1 շաբաթով, 2 շաբաթով թողնել սառցարանում։ Ահա, ինչպես տեսնում եք, վերածվեց ձեռքերին չկպչող, շատ հարթ, համասեր խմորի, մենք ջրի կարիք էլ չունեցանք, այս խմորը հիմա կդնեմ սառցարան, մինչև կպատրաստենք մեր խնձորները, կնախապատրաստենք խնձորը։ Ինչպես արդեն ասացի, տարտատենը
շուրտված խմորեղեն է, հետևաբար մենք այն պետք է պատրաստենք այնպիսի թավայի մեջ, որը կարող ենք դնել ջեռոցը։ Թավայի մեջ սկզբից պետք է պատրաստենք կարամելը, ապա լցնենք խնձորները, որից հետո վրան պատենք խմորով, ծածկենք խմորով և դնենք ջեռոցը։ Դրա համար ես վերցրել եմ այսպիսի թուջե չուգունից կացա, դնում ենք կրակին և միջև մենք խնձորները կկլպենք, կրակի վրա պետք է պատրաստվի կարամելը։ Կարամելի համար դնում ենք կրակին մեր թավան և այդտեղ պետք է լցնենք շաքարավազը, թողնենք հալի։ Շաքարավազը, ինչպես արդեն ասացի, վերցնում ենք 3/4-ից 1 բաժակի չափով։ Լցնում ենք այնքան շաքարավազ, որ այսպես ամբողջությամբ ծածկի հատակը, դա երևի հենց 3/4 բաժակն էր, կես բաժակից 3/4։ Եվ հիշեք, ոչ մի դեպքում չպետք է կտնել, չպետք է խառնել այս կաքսան։ Այդ ընթացքում կլպենք խնձորները։ Տեսեք, արդեն սկսում է կարամելացվել շաքարավազը, ոչ մի դեպքում, ինչպես արդեն ասացի, չենք խառնում գթալով կամ որևէ այլ բանով, շատ-շատ կարող ենք այսպես տարածել, ավելացնենք նաև մեր համեմունքները, որ կարամելին տան ավելի անուշ բույր, կոտրում եմ դարչինը մի քանի մասի, որպեսզի ավելի լավ տարածվի բույրը, այսպես։ Կարամելի բույրը արդեն հրաշալի գալիս է, արդեն ամբողջությամբ ուրեմն մեր շաքարավազը հալեց, հիմա ավելացնում ենք կարագը և կալվադոսը։ Եվ շարում ենք վրան մեր խնձորը։ Ահա այսպես, մեզ պետք եղավ ընդամենը 3 խնձոր, 4-րդի կարիքը չեղավ, այսպես, մի փոքր էլ ենք կալվադոս ավելացնում, թողնում ենք մոտավորապես 2-3 րոպե մի փոքր այս խնձորները կարամելի բույրը վերցնեն, երցնենք։ Այս ընթացքում մենք կպատրաստենք, կնախապատրաստենք խմորը։ Ես հանկարծ հիշեցի, որ մոռացա խմորի մեջ վանիլ ավելացնել, այդ պատճառով այսպես խնձորի մեջ մի քանի կաթիլ կանեմ, բայց իհարկե ճիշտը խմորի մեջ է, դուք չմոռանաք։ Ջեռոցը նախապես տաքացնում ենք 200 աստիճան։ Խմորը պետք է բացենք թավայի տրամագծի չափով։ Կարող եք խմորը անել բարակ, կարող եք անել հաստ, այնպես ինչպես դուք եք ուզում ձեր նախընտրած ձևով։ Ես քանի որ այս փխրուն խմորը շատ եմ սիրում, կանեմ բավականին հաստ։ Միջև խնձորը մի փոքր էլ եփվի, կարող ենք հենց այսպես էլ դնել սառնարան, որպեսզի սառը մնա և միջև մեր ջեռոցը ամբողջությամբ տաքանա։ Խմորին գեղեցիկ տեսք տալու համար կտրենք ձևավոր թավայով։ Ահա այսպեսի, մոտ 10 րոպե մեր խնձորը այսպես կարամելիզացվեց, խմորը դնում ենք վրան և սեղմում ենք դեպի ներս, այսպես որպեսի ծածկի։ Խմորը ինքը ընթացքում տարածվելու է, չմտածեք, եթե կողքերից ինչ-որ կտորներ են պոկված կամ հարդ չի, եթե թողնեիք խմորը սառցարանում ավելի երկար, շատ ավելի հարդ կստացվեր, սակայն ինչպես արդեն բազմիցս նշել եմ, տնական խմորեղենի պարագայում այդքան ձևի հետևից չենք ընկնում և մանավանդ, որ վերջում սա հետևի մասն է լինելու, տակի մասն է լինելու, շուր ենք տալու, կարևորը, որ այսպես ծածկեք կողքերից, որպեսի հետո հեշտ կտրվի։ Սեղմում ենք այսպես ամբողջությամբ և դնում ենք ջեռոցը։ Մոտավորապես 25-30 րոպեով, ընթացքում կնայենք, անցավ 30 րոպե, մի հատ պետք է անպայման ստուգել, արդյոք կողքերից շատ ջուր է հոսում, ինչպես տեսնում եք, ոչ, չունենք, եթե հոսեր, կթողնեիք ևս 10-15 րոպե, թողնում ենք ջեռոցի մեջ սառի մոտավորապես 1 ժամ, որից հետո շուրտը տանք ափսեի մեջ։ Հանեցինք մեր տարտատենը,
քանի որ թավան թուջից է, նա դեռ տաք է, չնայած արդեն ավելի քան 40 րոպե անցել է, ինչ անջատել եմ ջեռոցը, ինչ ենք անում, ապսեն, որով մատուցելու ենք, դնում ենք վրա և շուր ենք տալիս մեր տորթը, տարտ տատենը, վերցնում ենք, այստեղ մի քանի խնձորիկներ հասցրել են փախնել, բայց մենք խուճապի չենք մատնվում, այլ նրանց վերում ենք իրենց տեղը, դեռ տաք է, և քանի որ տարտ տատենը ընդունված է մատուցել պաղպաղակի հետ, հենց իսկականն է մատուցելու համար, եթե միայն դուք կարողանայիք զգալ, թե ինչ բույր է տարածված տնով մեկ այս կարամելից, խնձորից և համեմունքներից, ուղղակի հրաշալի, ահա այսպիսի չքնախ, ուրեմն տարտ տատենն